Առաջիկայում կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրությունների օրը կնշանակի, մենք մեր ֆիլմով կորոշենք մեր տեխնացիանը եւ կհայտարարենք։ Գագիկ Պողոսյան, չեք դեռ քննարկումների մեջ ենք, վերջնական պատասխան չկա։ Առաջիկայում չէ։ Այո, կունենանք։ Դուք ընդիմանալու պատգամավոր եք ունելու ոչ էս։ Ծառուկյան դաշին խմբակցությունը, եթե իշխանություն չէ, ընդդիմություն է։ Ես այդ խմբակցության անդամ եմ։ Իշխանությունը, խմբակցությունը ինչ դիրքորոշում շարժվի առաջ։ Իշխանության հրաժարականություն, լավ քուլ տվեք, բայց դեռ իշխանության հրաժարականը պահանջում։ Իշխանության հրաժարականը պահանջում է դիմադրությունը։ Հարցը նստեք պահանջում, ինչպես է գնալու։ Խնդրում եմ, հարցի պատասխան։ Կատարած աշխատանքը խաղացում, ինչպես է գնալու։ Այդ աշխատանքը գնատողը ժողովուրդն է։ Ձեր սոցիալ հրաժարականը պահանջում։ Շնորհակալություն ձեզ։ Լավ քուլ տվեք, դեռ ունենք փորձարկանի Ոչ, պատգամավոր Անդրովի չէ։ Հա, Անդրովի է, բայց սա մի համբուրջ քաղաք է ղեկավարում հիմա։ Մայլ ամբողջ մարզը ներկայացնում։ Ամբողջ մարզը ներկայացնում։ Շնորհակալություն ձեզ։